Երկար տարիներ ես փորձել եմ դերմանալ Վագների երաժշտության հետ եւ չեմ կարողացել։ Բայց ինչևէ, այսինքն խոսքը հակամարտության մասին չի, խոսքը այդ դժվար աշխատանքի մասին է, որը մինչև օրս մնացել է անպտուղ եւ իմ սիրելի երաժշտության կամ կոմպոզիտորների շարքում Վագները առաջին շարքում չի, ցավոք։ Այսօրվա թեման, որ ես վերնագրել եմ Gesamt Kunstwerk Բոլշևիկյան գերիշխանություն եւ մշակութային դիմադրություն, փորձ է անելու այն աշխատանքը կամ կրկնելու այն աշխատանքը, որ վերջին տարիներին զբաղեցնում է ինձ, այն է հասկանալ արևելահայ արդիության ճակատագիրը հետևյալ տեսանկյունից, ռուսական միջնորդության կամ եթե կուսեք թարգմանության տեսանկյունից, արդիությունը արևելահայ, որտեղ ռուսական այդ զտիչը, միջնորմը, թարգմանիչը, միջնորդը տարբեր բառեր կարելի է օգտագործել, վճռական, երբեմն ճակատագրական դեր է խաղացել, հատկապես եթե այս դեպքում խոսում ենք Վագների որոշ գաղափարի կամ տեսության Հայաստան հասնելու ճանապարհի եւ դրա այսպես հանգրվանի մասին, ապա կարող ենք խոսել ռուսական այդ վճռորոշ կազմավորիչ միջնորդության կամ թարգմանության մասին, ընդ որում հաճախ այդ թարգմանիչը ինքը մոռանում էր, որ ինքը ընդամենը թարգմանիչ է եւ իրեն երևակայում էր հեղինակ, եւ ընթերցողին նույնպես հաճախ կարողանում էր համոզել, որ ինքը հեղինակ է։ Եվ ահա այս ընդհանուր համատեքստում է, որ ես ցանկանում եմ որպես օրինակ եւ ինձ համար հասկանալի եւ ընդունելի օրինակ խոսել այս գաղափարի պատմության մասին դիտված ռուսական ավանգարդի եւ հայկական 1920-ական թվականների մշակութային իրադրության փոխհարաբերությունների այսպես համատեքստում։ Վագների այս գաղափարը ես աշխատանքային այսպես նախնական մի ձևով կարող եմ թարգմանել, գերադասում եմ թարգմանել արվեստի ամբողջական գործ, չի հավակնում ճշգրտության եւ կարիք չկա քննարկելու այս պահին ճիշտ է թարգման մասը թե ոչ, բայց իմանանք, որ խոսքը այդ գաղափարի մասին է։ Եվ այստեղ մենք կտեսնենք, որ իր ամբողջ հարստությամբ երևում է այդ ընթացքը, որը ես ուրվագծեցի մի քանի բառով, ինչպես արևմտյան գաղափարները հասնում են, ուրեմն, այն ժամանակ արդեն խորհրդային Հայաստան, բայց 20-ականները դեռ ուշ խորհրդային տարիները չէին, երբ ճանապարհները բոլորովին փակ էին եւ ռուսական միջնորդությունը 100%-անոց միջնորդություն էր խորհրդային ուշ տարիներին, բայց այնուամենայնիվ ռուսական այդ վճռական միջնորդությունը խաղում է կարևոր եւ երբեմն հակասական դեր։ Ես կփորձեմ ցույց տալ, որ հայկական մշակութային այդ իրադրությունը 20-ականների, որը եկեք որոշ վերապահումներով անվանենք հայկական մոդեռնիզմ, որը պարադոքսային անուն է, քանի որ կտեսնենք, որ այդ մոդեռնիստները դեմ էին մոդեռնիզմին հաճախ, այսինքն հակամոդեռնիստներ էին որոշ իմաստով, բայց որոշ իմաստով էլ նրանց կարելի է մոդեռնիզմ անվանել, հաշվի առնելով Մարտիրոս Սարյանի ընդգծված հակակրանքը մոդեռնիզմի նկատմամբ, Թամանյանի մերժումը կոնստրուկտիվիստական շարժման, Չարենցի հրաժարումը 20-ականների կեսին ֆուտուրիզմից, չեմ քննարկում թե ինչ պայմաններում։ Ուրեմն այս ամենով հանդերձ նրանք որոշակիորեն, ուրեմն, նաև մոդեռնիստներ էին, բայց մյուս կողմից ուրեմն հետաքրքրական է, որ մերժելով ավանգարդային այս ուրեմն գաղափարաբանությունը, պրակտիկաները եւ այլն մոսկովյան կենտրոնից եկող Պետերբուրգից, այնուհետեւ Մոսկվայից, ամենայն հավանականությամբ մերժում էր նաև դրանց համար կարևոր ոգեշնչման աղբյուր եղած Վագների այս գաղափարը, բայց մերժելով հանդերձ իմ տպավորությամբ այդ գաղափարը արտացոլվել է այս հայ 20-ականների մի քանի խոշոր արտիստների ստեղծագործության մեջ, մասնավորապես իմ կարծիքով Ալեքսանդր Թամանյանի ժողովրդական տան կամ այսօրվա լեզվով ասած օպերայի հղացման եւ նախագծի մեջ անպայման կարելի է գտնել որոշ տարրեր, իսկ փորձեմ գոնե նախնական ձևով այդ մասին խոսել իմ
այս զեկուցման վերջում։ Այսպիսով ուրեմն ես կխոսեմ Վագների այս տեսության մասին, աշխատանքային թարգմանություն արդեն ասացի, արվեստի ամբողջական գործ, և ավելի մանրամասն ռուսական խորհրդային ավանգարդի մասին, բայց իմ հիմնական նպատակը 1920-ականների խորհրդահայ մշակութային քաղաքական իրադրությունը նոր լույսի ներքո քննարկելն է։ Հնարավորություն, որ տալիս է արվեստի ամբողջական գործ, ռուսական խորհրդային ավանգարդ կապակցությունը և ռուսական ավանգարդի հետ 1920-ականների արևելահայ խորհրդահայ մշակութային իրադրության փոխհարաբերության քննությունը։ Այսպիսով, իմ խոսքի մեկնակետը և հիմնական թեմաներից մեկը արվեստի ամբողջական գործն է, ինչպես այն բեկվել է, բեկված է ռուսական խորհրդային մոդեռնիստական և ավանգարդային շարժումների փորձառության մեջ, ինչպես այն այս վճռական միջնորդվածությամբ առնչվել է 20-ականների խորհրդային մշակութային իրադրությանը, առանձին արվեստագետների, խմբավորումների կամ կառույցների գործունեությանը, ուծե ոչ ամենահարմար բառով ասած այս շրջանի ազգային պատումին, ինչպես այն ներկայանում է դերը թվարկած մի քանի կենտրոնական արվեստագետների աշխատանքներում, որոշ ծրագրային բանավեճերում, որոշ նախաձեռնություններում և այլն։ Այսպիսով սա նշանակում է տեսնել 1920-ականների խորհրդահայ իրադրությունը ավելի լայն համատեքստում, քան սովորաբար մենք անում ենք, որ մասնավորապես պայմանավորված էր մի շարք հանգամանքներով, ես կթվարկեմ այդ հանգամանքներից մի քանիսը, ոչ ըստ կարևորության հերթականությունը։ Առաջինը կարելի է հիշատակել բոլշևիկյան ազգային քաղաքականությունը 20-ական թվականների, որը բացառիկ էր ոչ ողջ խորհրդային դարաշրջանի համար, լինելով տարբեր, արդեն 30-ականներին այդ քաղաքականությունը էական փոփոխությունների ենթարկվում, համապատասխանաբար 60-ականներին, 80-ականներին և այլն։ 20-ականների ազգային քաղաքականությունը, որը կարելի է բնորոշել մի քանի բառերով, ռուսական բառը ընդունված այդ տարիներին կոչվում էր կորենիզացիա, կորեն արմատ վարից, որը տեղայնացման իմաստ ուներ, այսինքն բոլշևիկյան իշխանությունը հակված չէր ամենուրեք ունենալու սեփական մարդիկ կենտրոնից գնացած դեպի ծայրամասեր և այնտեղ համապատասխան գաղափարախոսությունը տարածելու և քաղաքականություններ իրականացնելու, այլ հակված էր տեղական կադրերին առաջ մղելու, նրանց կրթելու, նրանց գործի դնելու, բոլոր պրակտիկաները, բոլոր ծրագրերը նրանց վստահելու, կորենիզացիան այսպիսի բառ էր, որ նշանակում էր աննախադեպ և հետագայում նույնպես ուրեմն բացառիկ մնացած վստահություն կամ ցանկություն տեղական կադրերին առաջ մղելու։ Սա մեկ ուրիշ բառով, որ արդեն ուշ շրջանի տեսաբաններից մեկ արեմտյան Թերի Մարտին անունով, որը կոչվում է affirmative action, այսինքն սա թարգմանվում է որպես դրական խտրականություն, այսինքն խտրականություն, որը նպաստում է թույլերին, որը ուղղված է թույլերին օգնելու օգնությանը, այսինքն քաղաքականություն ազգային, որը ուղղված էր մեծապետական ռուսական շովինիզմի դեմ, ճնշում էր այդ ուրեմն շովինիստական դրսևորումները, որքան որ հնարավոր է մենք տեսնենք, որ դա այդքան էլ հեշտ չէր, որովհետև հենց ավանգարդի գործունեության մեջ մենք կտեսնենք այդ շովինիզմի դրսևորումները, ես այդ մասին կխոսեմ ավելի ուշ, բայց դրա փոխարեն ուրեմն առաջ մղելով, օգնելով, կարևորելով ազգային ինքնությունների կառուցումը, ազգային ծրագրերի իրականացումը, ինչպես արդեն ասացի, ազգային կադրերի պատրաստումը և այլն, ուրեմն շատ կարևոր էր այս բոլշևիկյան ազգային քաղաքականությունը, որը 30-ականներին փոխվեց անվերադարձ ձևով Ստալինի ժամանակ, դա բոլորովին ուրիշ քաղաքականություն էր, այդ մասին ես չեմ խոսի։ Երկրորդ հանգամանքը, որը համարվում է կարևոր ընդհանրապես շատ ավանգարդիստական շարժումների ծաղկման համար, դա նոր տնտեսական քաղաքականություններ 20-ական թվականների, 1921-28 թվականներին, և պատահական չի, որ տեսաբանները բավական միահամուր են ռուսական խորհրդային ավանգարդի վերջին տարին շեշտելու, որպես 1928-ը, որպես այդ վերջին տարին, սա նաև նոր տնտեսական քաղաքականության վերջն էր։
Ուրեմն նոր տնտեսական քաղաքականությունը եւ տեղական մի շարք հանգամանքներ, իհարկե այստեղ կարևոր են նաեւ այն ինչ կատարվում էր Հայաստանում, այդ թվում մենք կարող ենք իհարկե գոնե առաջին հերթին գոնե մի բան ընդգծել, դա մեծ թվով բացառիկ, տաղանդավոր, գրագետ, կրթված մարդկանց, մտավորականների, արվեստագետների, քաղաքական գործիչների իմիգալը հավաքվելն էր սկզբում ինչ-որ չափով նաև Հայաստանի Հանրապետությունում, բայց այնուհետև ուրեմն խորհրդային Հայաստանում, որոնք չնայած ծանր տնտեսական պայմաններին ստացել էին ստեղծագործական և կազմակերպչական աշխատանքի մեծ խթան և նաև որոշակի հնարավորություններ։ Եվ այլն, այս նյութին ես դեռ կվերադառնամ և գուցե որոշ մանրամասներ կավելացնեմ։ Մեկնաբանական առումով օգտակար է թվում 20-ականների մի խումբ խորհրդահայ առաջատար արվեստագետների գործունեության մեջ տեսնել մշակութային դիմադրության տարրեր, հակագերիշխանական դիրքորոշման դրսևորումներ ուղղված ռուսական խորհրդային ավանգարդի դեմ։ Այդ տարիներին են վերաբերում նախ որոշ ընդհանուր, այսպես ասած, բանավեճեր և ծրագրեր, այդ տարիներին էր, որ մեջտեղ եկավ, թե և նախկինում այդ բանը, այսինքն այդ գաղափարը ձևակերպել էր դեր հեղափոխությունից առաջ, բայց ազգային ոչի գաղափարը, ուրեմն, գեղարվեստական մտավորականության շրջանակում, ազգային ճարտարապետության գաղափարը, որը կապվում էր Ալեքսանդր Թամանյանի գործունեության հետ, պետք է իմանալ, որ սրանք բավական բացառիկ 20-ական թվականների համար բաներ էին, դրսևորումներ էին, մշակութային և նաև որոշ քաղաքական երանգ ունեին, եթե հաշվի առնենք ընդհանուր ֆոնը խորհրդային միությունում, թե ինչ էր կատարվում ազգայինի դեմ, ուրեմն այդ բոլոր, այսինքն ոչ թե ազգայինի են իմաստով, ինչ իմաստով ես ասում եմ, այլ ուրեմն ավանդության նկատմամբ վերաբերմունքը, որովհետև ավանգարդը ուրեմն բոլորովին ոգևորված չէր ավանդության կարևորմամբ, ինչ որ արվում էր Հայաստանում այդ տարիներին։ Այս իմաստով կարելի է պնդել, որ այս կարճատև շրջանում թերևս առաջին և վերջին անգամ արևելահայության, ես խորհրդային տարիները նկատի ունեմ, ազգային մշակութային հարցերը հայտնվում են ինչպես ստեղծագործական, այնպես էլ մշակութային կազմակերպությունների ու հաստատությունների ստեղծման մտահոգությունների ավելի ընդարձակ, ավելի հարուստ շրջանակում և նույնիսկ կարելի ասել ստանում որոշակի քաղաքական չափում, որը շատ բացառիկ է հայկական արևելահայ արդյունության համար, որը հիմնականում եղել է մշակութային արդյունություն, թեև 19-րդ դարի վերջին դրան ավելացել են նաև ազգային ազատագրական շարժումները, որոնք փոխում են որոշակիորեն այս ուրեմն թեմայի մեջ փոփոխություն են մտցնում, բայց խորհրդային տարիների համար 20-ականների այս հակագերիշխանական, հակահեգեմոնիական այս դրսևորումը տալիս է որոշակի քաղաքական չափում հայկական, ինչպես վերը ձևակերպեցի, ազգային պատումին արևելահայ, որը բացառիկ է ողջ խորհրդային տարիների համար։ Ճանապարհորդություն դեպի Հայաստան ուղեգրության համար արված նշումներից մեկում, որը դուրս է մնացել վերջնական տեքստից, այդ տեքստի մեջ չի մտել, Օսիպ Մանդելշտամը նկատում է, նա Հայաստանում էր 1930 թվականին և այս նշումները վերաբերում են, այսինքն սա մի տեսակ ամփոփում է 20-ական թվականների իրադրության, 30 թվական։ Եվ հնարավոր է, որ գրաքննության պատճառով է դուրս մնացել այս ուրեմն վերջնական տեքստից սեփական գրաքննության կամ ուրիշների, որովհետև Մանդելշտամի տեքստը շատ բուրըն քննարկումների և վիճաբանությունների տեղիք տվեց։ Ուրել գնայի, ամենուրեք տեսնում էի բոլշևիկյան կուսակցության ամուր կամքն ու ամուր ձեռքը։ Սոցիալիստական շինարարությունը դառնում է Հայաստանի ասես երկրորդ բնույթը։ Սա մեջբերման վերջն է։ Երկրորդ բնույթը, իհարկե հարց է առաջանում, թե որն էր Հայաստանի առաջին բնույթը, եթե դա երկրորդն էր սոցիալիստական շինարարությունը։ Մանդելշտամի համար Հայաստանը իր աշխարհագրական դիրքի, անտիկ աշխարհի հետ իր պատմական և մշակութային առնչությունների շնորհիվ մշակութային օրրան էր, մշակույթի օրրան էր, սա իր բառերն են, մշակույթի օրրան։ Եվ ամենայն հավանականությամբ նա հենց այս նկատի ուներ, որտեղ միտքս ուրիշ բան չի գալիս, խոսելով Հայաստանի առաջին բնության մասին, նա օգտագործում է նատուրա բառը։
Այսինքն այս անտիկ ժամանակներից իբրև թե ավանդված եւ իբրև թե ժառանգված ինքնությունը նա համարում էր Հայաստանի առաջին ինքնությունը եւ սոցիալիստական շինարարությունը գալիս էր դառնալու երկրորդ եւ մրցակից ինքնությունը։ Իրականում հավանաբար կարիք չկա մանրամասն հիմնավորելու, որ այս անտիկ ժամանակներից իբրև թե ժառանգված ինքնությունը կամ բնույթը, բնությունը ոչինչ չուներ կամ գրեթե ոչինչ չուներ տալու 20-ական թվականների այդ արդիական ինքնության կառուցման աշխատանքին, եւ միակ ինքնությունը, եւ սա ես կարեւոր եմ համարում այս զեկուցման այս խոսքի համատեքստում ընդգծել, այդ տարիներին միակ ինքնությունը, որի մասին կարելի էր մտածել եւ որը կարելի էր կառուցել, դա հենց սոցիալիստական շինարարության տված հնարավորությունները։ Դա միակ ճանապարհն էր ազգային ինքնություն կառուցելու, արդիական ինքնություն կառուցելու, այն ամենի վրա, ինչ արվել էր 19-րդ դարում եւ 20-րդ դարի սկզբին մինչեւ Հայաստանի խորհրդայնացում, իհարկե բոլորը ես չեմ մի կողմ դնում, բայց այս խոսակցության կոնտեքստում ես ցանկանում եմ ընդգծել այս կարևորությունը, որ արդիականության մասին, արդիացման մասին, արդիականացման մասին արևելահայության, որպես քիչ թե շատ, ուրեմն, պետական կարգավիճակ ունեցող մշակութային եւ այլ հաստատություններ, ինստիտուցիաներ ունեցող հանրության, կարելի է խոսել 20-րդ դարի 20-ականներից սկսած, եւ սոցիալիստական շինարարությունը տալիս է դրա միակ հնարավորությունը։ Եվ այս իմաստով առաջին եւ երկրորդ ինքնությունների այս Մանդելշտամյան բաժանումը ըստ երևույթին ավելի շատ խանգարում է, քան օգնում է հասկանալու այն, ինչ կատարում էր 20-ականներին խորհրդային Հայաստանում։ Այստեղ գործ ունեք մի քանի փոխկապակցված բաների հետ. ռուսական միջնորդությունը, թարգմանությունը, որպես կազմավորիչ գործոն խորհրդայի 20-ականների համար, երկրորդ հետաքրքրական օրինակ այն բանի, որ կարելի անվանել մշակութային դիմադրություն, ուղղված խորհրդային գերիշխանության դեմ, որ այդ ժամանակ արտահայտում է ռուսական խորհրդային ավանգարդի գործունեությամբ եւ նրա անսահմանափակ կամ ծայրահեղ հավակնությունների մեջ, եւ երրորդը այս դիմադրությունը այդ հեգեմոնիական այդ գերիշխանական հավակնությունների դեմ, որ ինչ որ չափով քիչ թե շատ դժվար է գնահատել, դիմադրությունն էր նաև արվեստի ամբողջական գործի գաղափարի կամ Վագներյան տեսության Հայաստան հասնելու, ընդունվելու, մտածվելու, քննարկվելու եւ այլնի համար։ Վագների այս նշանավոր գաղափարը կամ կարելի ասել տեսությունը ձևավորվել է Վագներից առաջ, հայտնի է, հասկանալի է, բայց դրա իմաստային ընդլայնումը, տարածումը եւ ազդեցությունները միջնորդված են Վագների աշխատանքներով։ 1940-ականների վերջին եւ 1950-ականների սկզբին գրված երեք տեքստերը, որոնք Նազարեթը թվարկեց, իսկ կրկնեմ, արվեստի վեգափոխություն, ապագայի արվեստի գործ եւ օպերա եւ դրամա։ Պետք է հաշվի առնել, որ այս տեքստերը ստեղծվել են ճիշտ բանից հետո, ուրեմն այդ 48 թվականի հեղափոխական շարժումներից հետո, որոնք գրավեցին, բռնեցին ամբողջ Եվրոպան, եւ արվեստի հեղափոխություն վերնագիրը, որ առաջին էսեի վերնագիրն է, բոլորովին պատահական չի, այսինքն եւ Վագները ինքը բոլորովին կրավորական հանդիսատես չէր, այլ մասնակիցներ այդ շարժումների, հաթե ինչու նա հայտնվել էր հետապնդող, հալածվող հեղափոխականի դերում։ Եվ ցանկանում եմ ընդգծել նաև, եւ շատերը դրա մասին խոսում են, որ 48 թվականին նույն պայմաններում գրվել է նաև մի ուրիշ, գուցե շատ ավելի հայտնի տեքստ, խոսքը կոմունիստական մանիֆեստի մասին է, Մարքսի եւ Էնգելսի, եւ շատ վելուցաբաններ այս երկու տեքստերը քննարկում են եւ համեմատություններ են անցկացնում, ցույց տալով տարբերությունները եւ նմանությունները, եւ այս երկու տեքստերի զուգահեռ ընթերցումը եւ համեմատություններն էր տարիներ անց խորհրդային ապագա, ուրեմն նարկոմ լուսավորության նարկոմին Լունաչարսկում թույլ տալիս, ուրեմն այս տեքստը կարևորել, նույնքան հեղափոխական նշանակություն վերագրել, որքան Մարքսի եւ Էնգելսի այդ նշանավոր տեքստին։
Ճիշտ է, որ եթե անկեղծ լինենք, այս գաղափարի նախնական ուրվագիծը առանց դժվարության կարելի է գտնել արդեն 1840 թվականին Վագների գրած մի նշանավոր էսեյում, որը երաժշտասերները անպայման գիտեն, կոչվում է «Ուխտագնացություն Բեթովենի մոտ»։ Բեթովենը և մասնավորապես նրա վերջին սիմֆոնիան մշտական հղման կետ է Վագների, հատկապես ապագայի արվեստի գործը էսեյում։ Վագների հավակնություններ կատարել օպերայի նկատմամբ այն գեղագիտական արժեքների հեղափոխությունը, ինչին Բեթովենը հասել էր սիմֆոնիայի դեպքում։ Առհասարակ սիմֆոնիան, ինչպես այն մշակել էին դասական շրջանի երեք մեծ կոմպոզիտորները՝ Հայդնը, Մոցարտը և Բեթովենը, արվեստի ամբողջական գործի առավել հավաստի մարմնացումն էր։ Բայց դա առավել մեծ չափով այդպես էր Բեթովենի 9-րդ սիմֆոնիայի դեպքում, որտեղ միավորվել էին երաժշտությունն ու պոեզիան։ Իհարկե, հասարակության և արվեստի, իսկ ավելի մասնավորապես երաժշտական թատրոնի որպես մարդու կերտման իդեալական միջոցի մասին Վագների հայացքները ազդված էին նաև ուրիշ բաներից, մասնավորապես երիտասարդ Գերմանիա շարժումից, որը կարևոր դեր էր խաղացել ուրեմն այս հասկացությունները մշակելու գործում Վագների կողմից։ Այսպիսով առաջին անգամ արվեստի ամբողջական գործը այս գաղափարը ձևակերպում ու բացահայտ ձևով կիրառվում է արվեստ և հեղափոխություն էսեյում, նկարագրելու համար երաժշտության, տեքստի և պարի իդեալական փոխհարաբերությունը դրամայի մեջ, որը համարվում էր արվեստի բարձրագույն ձև, ապագայի արվեստի գործ, որի նախատիպը անտիկունական ողբերգությունն էր, ուրեմն մյուս աղբյուրը անտիկունական ողբերգությունը։ Հետագա մշակումը կատարվում էր նույն տարում հրատարակված ապագայի արվեստը գործը էսեյում, շարունակելով քննարկել արվեստագետի ու լսարանի, թատրոնի ու արվեստի ամբողջական գործի ու երաժշտական դրամայի միջև հարաբերությունները։ Նկատենք, որ Վագների այս աշխատանքը հաջորդում էր արդեն ասացի հեղափոխական շարժումների մասին։ Արվեստի ամբողջական գործի հասկացությունը հաճախ մեկնաբանվում է որպես Վագներյան երաժշտական դրամայի նկարագրություն, որտեղ դրամայի մեջ հնարավոր է դառնում տարբեր միջոցների, երաժշտության, տեքստի, բեմի դեկորացիաների միավորում և փոխազդում։ Այստեղից էլ թատրոնը որպես արվեստի ամբողջական գործ, որը գաղափարի մի կողմն է, Վագների համար շատ կարևոր էր մյուս կողմը նույնպես, որը վերաբերում էր արվեստի ու լսարանի հարաբերությանը, որ նշանակում էր, որ Վագների աշխատանքում արվեստի տեսությունն ու սոցիալական տեսությունը անկախտելիորեն կապված էին իրար, և հեղափոխության, ուրեմն անմիջական ազդեցությունը կամ հեղափոխության հետ կապը հենց այստեղ է, որ առավելապես երևում է։ Եվ սա է, որ կդառնար հատկապես ոգեշնչման աղբյուր խորհրդային ավանգարդի համար։ Արվեստ և հեղափոխություն էսեյում Վագները պատկերում է անտիկ հունական ողբերգության կապակցված, կոմբինացված արվեստի գործի ավանդաբար իդեալականացված պատկերը։ Ողբերգությունը բարձրագույն արվեստի ձև էր, ոչ միայն որովհետև միավորում էր առանձին արվեստները, պոեզիան, պարը և երաժշտությունը ծառայեցնելով դրամային, այլև քանի որ ուներ ուժեղ համայնքային, հանրային համայնքային ասպեկտ։ Ողբերգության կատարումը ինքը այդ իրադարձությունը շնորհիվ իր սոցիալական, էթիկական և կրոնական դերի ի վիճակի էր միավորելու ժողովրդին, ստեղծելով հոգեկան կապ նրանց միջև արվեստի միջոցով։ Անտիկ հունական ողբերգության որպես արվեստի գործի մեջ զուգակցվում էին առանձին արվեստներ, իսկ թատերական ներկայացումը որպես իրադարձություն ի վիճակի էր միավորել ժողովրդին։ Այսինքն, թատրոնը շնորհիվ իր բազմակողմանի տարբեր արվեստներ միավորող բնույթի ազդեցիկ գործիք էր հասարակության մեջ համայնքային զգացում ձևավորելու և զարգացնելու համար։ Այստեղ փոխում է լսարանի ավանդական դերը և լսարանը հնարավորություն է ստանում մասնակցելու արվեստի գործի ստեղծմանը։ Այսպիսով Վագները օժտեց արվեստի ամբողջական գործ հասկացությունը նոր իմաստներով, նա ընդլայնեց դրա գործունեության շրջանակը գեղագիտությունից շատ անդին։ Ըստ Վագների երաժշտական թատրոնը կատարյալ միջոց էր արտադրելու արվեստի ամբողջական գործ առանձին միջոցների՝ երաժշտության, տեքստի, պարի, նկարչության, ճարտարապետության փոխազդեցությամբ և դրանով իսկ կերտելու իդեալական հանրություն։ Արվեստի սոցիալական առաքելության մասին Վագների ունիվերսալիստական հայացքները և արվեստի ամբողջական գործի նրա հաղացումը, որ ռուսական ինտելիգենցիայի շրջանում մասսայականություն էին վայելում դեռ բոլշևիկյան հեղափոխությունից էլ առաջ, ինչպես պարզ դարձավ, շատ տեղին էին նաև խորհրդային ավանգարդի թե տեսական հայացքների, թե գործնական պրակտիկաների համար։
Հիմա խոսենք արդեն անցնեմ խորհրդային միությանը արվեստ եւ հեղափոխություն թեմային։ Ռուսական ավանգարդի 3 հիմնական ուղությունների մասին կարելի է խոսել, որոնք հայտնի անուններ ունեն՝ պրոլետարական մշակույթը, պրոլետկուլտը, ֆուտուրիզմը, սուպրեմատիզմը, և մի քանի հիմնական գաղափարներ, դրանցից մեկը նոր մարդու ձևավորումներ, նոր մարդու ծնունդներ, որի մասին գրում էր դեր Ալեքսանդր Բլոքը, և նոր աշխարհի ստեղծումը, և այս գաղափարների և այս շարժումների վրա մեծ ազդեցություն ունեին Վագների և Նիցշեի երկու տեքստերը, որոնք այն ժամանակ արդեն թարգմանվել էին հեղափոխությունից էլ առաջ, իսկ խոսեմ մի քիչ հետո դրա մասին։ Ռուս ինտելիգենցիայի վրա այս երկու տեքստերի ազդեցությունը վիթխարի էր։ Նիցշեի ուղերձը հզոր էր, արվեստը կարող էր ստեղծել նոր գիտակցություն, նոր մարդ արարած, նոր մշակույթ և նոր աշխարհ։ Հիմնական ոգեշնչողը, ողբերգության ծնունդը, իր հիմնական դրույթը, թե արվեստը և առասպելը կարող են օգտագործվել զորաշարժի մեջ դնելու, մոբիլացնելու համար զանգվածներ կամ կառուցելու նոր մշակույթ։ Չեմ խոսում Նիցշեի և Վագների բարդ փոխհարաբերությունների մասին, բայց նրանց այս երկու տեքստերը փաստորեն վճռական դեր խաղացին խորհրդային ավանգարդի գաղափարախոսության ձևավորման համար։ Բոլշևիկյան հեղափոխությունից մեկ տասնամյակ անց, այսինքն 20-ականների կեսին, մեծ հետաքրքրող դարաշրջանի հետազոտողներից մեկի ձևակերպմամբ, ռադիկալ արմատական արտիստական տենդենցը, միտումը տիրապետեց մշակույթը Ռուսաստանում այնպիսի վիթխարի չափով, որ անկարելի է գտնել աշխարհում որևէ այլ տեղ։ Դրա ազդեցությունը հասցավ ոչ միայն այնպիսի էլիտային ձևերի, ինչպես պոեզիան, թատերական ձևավորումը և հաստոցային նկարչությունը, այլ այնպիսի պոպուլյար ձևերի, ինչպես ֆիլմը, պոպուլյար վեպերը, մասսայական վեպերը, զանգվածային տոնախմբությունները, ֆեստիվալները, որոնց մասին ես մի քիչ հետո կխոսեմ դարձյալ, որոնցով նշում էին խորհրդային տոները, ինչպես նաև պամֆլետները, պլակատները և այլ մասսայական միջոցներ, որոնք խորհրդային այդ շրջանի ագիտացիա և պրոպագանդայի կարևոր միջոցներն են և որի մեջ ներգրաված էին նաև ավանգարդի շատ ներկայացուցիչներ։ Այստեղ կարևոր է հասկանալ, թե ինչ վերաբերմունք ուներ կուսակցությունը, կոմունիստական կուսակցությունը ավանգարդի նկատմամբ, այդ հարաբերությունը բավական բարդ էր։ Քանի դեռ ավանգարդը նպաստում էր կուսակցության գաղափարների, բոլշևիկյան հեղափոխության պրոպագանդային, ավանգարդը լավն էր, բայց հենց որ ավանգարդը ցույց էր տալիս տիրապետելու իշխանության հասնելու իր ձեռքում որոշ ադմինիստրատիվ և այլ միջոցներ հավաքելու հարցին, կուսակցությունը դառնում էր ուրեմն պակաս կամ նույնիսկ մերժողական ավանգարդի նկատմամբ։ Արվեստի ու հեղափոխության միջև շատ լարված երկդիմի այս ուրեմն հարաբերությունները կարելի է քննարկել մի քանի տեսանկյուններից, մի քանի պրակտիկաների տեսանկյուններից, ես ընտրել եմ երկուսը՝ հեղափոխության զանգվածային տոնախմբություններ, ֆեստիվալներ, որոնց ուղեցույցն էին ֆրանսիական հեղափոխության ֆեստիվալները, և ավանգարդի որոնումը ճշմարիտ հեղափոխական մշակույթի, որը կանդրանցներ բուրժուական արվեստի սահմանները և կվերամիավորվեր արվեստն ու կյանքը, երկրորդ ավելի մոտիկ է մեր այսօրվա թեմային։ Ավանգարդը ավելի արմատական էր, ավելի ռադիկալ էր, քան բոլշևիկյան իշխանությունները, քան Լենինը, քան Լունաչարսկին երբևէ կարող էին երևակայել, ուրեմն, և ուներ ակնհայտ բաներ, հավակնություններ, ոչ միայն մնալու արվեստի տիրույթում, այլ նաև ուրեմն դուրս գալու, և հետագայում Բորիս Գրոյսը, երբ որ նույնացնում էր ավանգարդը իշխանության հետ, նրա այս փաստարկը այդքան էլ մտածածին չէր։ Ինչ էլ որ լիներ, ՆԵՊ-ի տարիները, 21-ից 28 թվականները, խորհրդային մշակույթի ոսկե շրջանն էր, բնորոշված Ռոզենտալի կողմից որպես գոյակցությունը ֆունկցիոնալ ռացիոնալության և միլենարիական ենտուզիազմի։
Ռուսական ավանգարդի հեղափոխական պահը աչքի ընկած իր հորինման ու փորձարարության ունակություններով մնում է առավել ակնառու փորձը իրականացնելու նպատակը։ Արվեստը ես մեջ բերում եմ ուրեմն Սերգեյ Տրետյակովից։ Արվեստը դեպի կյանք տանելու, բերելու, մինչև արվեստը լիովին կտարալուցվեր կյանքի մեջ։ Ամուսնությունը օգտակարության ու ստեղծագործականության կիրառված հավասարչապով մեծ նախագծերի և ամենօրյա կյանքի համար արված նախագծերի մեջ։ Եվ վերջացնում եմ ավանգարդի թեման, ինչպես տեսանք, ուրեմն կարող ենք արձանագրել այդ բարդ հարաբերությունները ավանգարդի ծայրահեղ ուրեմն նկարտումները եւ իշխանության հետ նրա բախումները ամեն անգամ։ Ուզում եմ ամփոփել ավանգարդի ուրեմն քննադատ մեկնաբան Ռոբերտ Ուիլյամսի խոսքերով մեջբերում եմ։ Գիտակցաբար թե ոչ ռուսական ավանգարդը օգնեց ճանապարհ հարթելու ստալինիզմի համար իր ձախողված մեծ փորձի միջոցով։ Քանզի նրանք արվեստը հայտարարեցին կրոն, իսկ իրենց գերագույն աստվածություններ ամբողջական իշխանության այն արտիստական աշխարհում, ուր կենում էին։ Նրանք հաճախ կանխատեսում էին Քրիստոսի կամ Նիցշեի արտիստ գերմարդու նման առաջնորդ, բայց Ստալինի զոհերը դարձան որպես ընդհանեն արտիստներ կամ ուղղակի զորական մարդիկ։ Վերջին թեման խորհրդայի 20-ականներ, որի մասին ես արդեն սկզբում մի քիչ խոսեցի և կփորձեմ ինչ-որ բաներ ավելացնել այստեղ։ Սա մի աշխատանք է ընթացքի մեջ և ես չեմ պատրաստվում այդպես վստահ եզրակացություններ անել, կամ եթե ունեմ, կամ որովհետև չունեմ այդ եզրակացությունները, կամ որովհետև ունենալով հանդերձ չեմ ուզում, նկատում եմ, որ տեղը չի այս պահին դրանք այդ եզրակացությունները միարժեքորեն անելու։ Ինչևէ, խորհրդային 20-ականներ, որտեղից էին գալիս 20-ականների հայկական ուրեմն մշակութային շարժման, որ կարող ենք որոշակի վերապահումներով անվանել մոդեռնիզմ, կամ եթե շարժում բառը տեղին չի, ապա կարող ենք խոսել առանձին անհատների մասին, խմբավորումների մասին, և այդ անհատների մեջ առանձնացնել գոնը մի քանի հոգու, որոնք շատ կարևոր էին այս համատեքստի համար, խոսքը Ալեքսանդր Թամանյանի, Մարտիրոս Սարյանի, Չարենցի մասին է, ուրիշներն էլ կային իհարկե, բայց ես կանկարնեմ այս երեք արվեստագետների վրա։ Ուրեմն, որտեղից էին գալիս 20-ականների հայկական մոդեռնիզմի կամ այս իրադրության ազդակները, էներգիան, որը ուրեմն այդքան մեծ չափով առանձնացնում է 20-ականները հետագա խորհրդային տարիներից, ամենախելամիտ պատասխանը հետևյալն է. առավելապես 19-րդ դարի վերջի և 20-րդ դարի սկզբի ռուսական մշակույթից. Մշակութային քաղաքական իրադրությունից հասկանալի է, եւ Սարյանը եւ Թամանյանը ռուսահայեր էին, նրանք ձևավորվել էին ռուսական միջավայրում, Մոսկվայում, Պետերբուրգում, Չարենցի դեպքում նույնպես կարող ենք ասել, որ ուսանողության տարիները Մոսկվայում անցկացրած նրա համար ունեցել են վճռական նշանակություն, ձևավորող նշանակություն, դրանք նախահեղափոխական տարիներն էին նաեւ, ուրեմն եւ Չարենցի ուրեմն հայացքների ձևավորման համար, քանի որ նա մյուս երկուսի համեմատ ավելի երիտասարդ էր, իհարկե նրա հայացքների ձևավորման վրա այդ մոսկովյան փուլը հավանաբար ունեցել է մեծ նշանակություն։ Բայց ես ուզում եմ մի քանի խոսք ասել Ալեքսանդր Թամանյանի մասին, որտեղ կարծում եմ առավել, որովհետև նա պետական թատրոնի օպերայի շենք է նախագծել և ավելի հավանական է տեսնել Վագների գաղափարի ազդեցությունները կամ գոնե արձագանքները։ Ես մեջբերումներ եմ անում նրա նկարագրությունից, որ նա արել է 32-ից 35 թվականներին տարբեր փաստաթղթերի զեկուցումների մեջ, ուրեմն խոսելով մի դեպքում պետական թատրոնի, մյուս դեպքում ժողտան, բայց բոլոր դեպքերում խոսքը նույն շինության մասին է։ Եվ ուզում եմ նաև ասել, որ այս նախագիծը, ինչպես նաև կառավարության տան նախագիծը Թամանյանի, մեծապես կիսած ձևով է իրականացված, այսինքն այն, ինչ մենք
ճանաչում ենք որպես օպերայի շենք, շատ բաներ կորցրած է նրա հղացումից, սկզնական հղացումից, եւ ես խոսում եմ ավելի հղացման մասին, քան այն շենքի մասին, որը այսօր էլ ուրեմն մենք ունենք եւ այնուամենայնիվ ճարտարապետական գլուխ գործոց ենք համարում, թեև նախագիծը ամբողջովին իրականացված չէ. Ուրեմն նա նախատեսում էր հատուկ բեմադրությունների համար, երբ գործողությունը բեմից փոխադրում է դահլիճ, դահլիճի կենտրոն, տալ այդպիսի հնարավորություն և ընդգծում է, որ խոսքը անտիկ թատրոնների կառուցվածքը կրկնելու մասին է։ Դահլիճների այսօրինակ կազմակերպումը հնարավորություն է տալիս իրականացնելու նոր թատրոնի ձգտումը, նոր ընդգծում եմ, դերասաններին և հանդիսատեսներին մոտեցնելու իրար, վերացնելով նրանց բաժանող պայմանական միջոցները։ Թատերասրահները հարմարեցված են նաև խոսող կինո ներկայացումների համար, և ես բառացեմ մեջբերում խոսքը ստիրոյթին հնչուն կինոյի մասին է։ Եվ ունեն կինո ապարատի սենյակ, լուսավորության էֆեկտներ և այլն և այլն։ Ցանկանում եմ նաև ընդգծել ավանգարդին բնորոշ այս սևեռուն ուշադրությունը տեխնոլոգիական վերջին նվաճումների նկատմամբ, որ բնորոշ էր Թամանյանին, որով նա ցանկանում էր կառուցել, ուրեմն այդ բոլոր տեխնիկական միջոցները իհարկե չիրականացվեցին տարբեր պատճառներով։ Հատակը բաժանված է քառակուսիների, բոլորը կարող են ուրեմն շարժվել միասին առանձին, ուրեմն նույնպես նախագծի մասին է խոսքը, բոլոր դեկորները մեքենայացված են և բարձրանում են էլեկտրականության միջոցով, և շենքի շինարարության ժամանակ նույնպես մենք գիտենք, որ Թամանյանը օգտագործում էր մինչ այդ Հայաստանում չօգտագործված տեխնիկական միջոցներ, հնարավոր է կազմակերպել ժողովրդական մեծ հանդեսներ և այլն։ Ես կարծում եմ, որ սրանք բավական հստակ ակնարկներ են, ուրեմն թատրոն տաճարի, թատրոն իրադարձության այդ գաղափարներին, որոնց մասին ես մի քիչ խոսեցի սկզբում։ Կնոջ հուշերից մի քիչ ներբերում անեմ, Թամանյան ուսանողական տարիներից տարված էր թատրոնով, մանավանդ օպերայով, շատ էր հետաքրքրում նաև երաժշտությամբ։ Մեծ հոկտեմբերի առաջին ամիսներին Թամանյանը մասնակցեց հայտնի դերասան Յուրի Յուրևի նախաձեռնությամբ ստեղծված ողբերգության թատրոնի աշխատանքներին, 18-ին բեմադրվեց Սոֆոկլեսի Էդիպարքան և այնուհետև Մակբեթն էին ցանկանում բեմադրել և այլն, և այս ընթացքում է, որ Թամանյանը պատրաստում էր նույնիսկ թատրոնի շենք նախագծել։ Մյուս հանգամանքը, որի վրա ուզում եմ ուշադրություն դարձնել և ավարտել սրանով, էլի ես տեխնյութեր կան, բայց չեմ ուզում ձեր ուրեմն, ես արդեն մի քիչ խոսեցի հաղթանակ արևի նկատմամբ, ֆուտուրիստական օպերայի նկատմամբ, որը բեմադրվել է 13 թվականին Պետերբուրգում, Սանկտ Պետերբուրգում, և չի բացառվում, որ Թամանյանը կարող էր կամ իմանալ, լսել կամ մասնակցել որպես հանդիսատես այդ ներկայացմանը, և ընդհանրապես Պետերբուրգի շրջանում ակտիվ այդպիսի ավանգարդի ձևավորման բաներից մեկն էր, և չեմ բացառում, որ եթե նույնիսկ հետագայում ուրեմն հակակոնստրուկտիվիստական դիրքորոշում ուներ ճարտարապետության մեջ, ավանգարդի գաղափարները այդքան խորտ օտար չէին Թամանյանին, ինչքան այսօրվա հեռավորությունից կարող է թվալ, մանավանդ այն դեպքում, որ նրա ճարտարապետական կարևոր աշխատանքը, ժողովրդական տունը կամ օպերայի շենքը իրականացվել է բոլորովին ոչ այնպես, ինչպես նա պատկերացնում էր կամ նախատեսել էր իր նախագծում։ Շնորհակալություն։ Արդյոք մենք կարող ենք զուգահեռ տեսնել Վագներյան այդ Գեզամտ Կունստվերկի գաղափարի և համասարանի Հումբոլդյան կոնցեպտի միջև, որովհետև երկուսն էլ պաստորեն ուղված են նրան, որպես այսպես համատարած ընթացքով նոր մարդ ձևավորեն։ Հակված եմ մտածելու, որ Հումբոլդը և Վագները ունեին նույն ընդհանուր ակունքը, ավելի շատ, այսինքն այդ ընդհանուր ռոմանտիկ շարժումը, քան թե նրանք կարող են իրարից ինչ-որ ազդեցություններ, այո, բայց կդժվարանամ ասել, թե արդյոք դրա, հնարավոր է, որ դրանք նույն բանն էին, այո, կրթության միջոցով և արվեստի միջոցով նոր մարդ, նոր հասարակություն ձևավորելու շատ նման է, այո, շատ պրիմիտիվ պարզ մակարդակի վրա։ Թիմադրության հղացքը ինչ է։ Այո, ես որովհետև երբեմն բարձ մերժում հերքում է, երբեմն կարծես ավելի համարգված համարգում ենթադրող հղացքն է, որ մեկը։ Ըստ երևույթին և մեկը և մյուսը, ազգային ոչ ստեղծելու այդ ցանկությունը և լուրջ նախաձեռնությունը գեղանկարչության մեջ, թեև, այո, համաձայն եմ, եթե մենք հարցնեինք ազգային ոչ արտահայտություն օգտագործողներին, նրանք նույն անորոշությամբ կպատասխանեին, որտեղ հստակ ձևակերպած չի, թե այդ որն է ազգային ոչը։
Martiros Sarjani depkum ես հիմա բանավոր կդժվարանամ խոսել, բայց իմաստը կարող եմ ասել, հայտնի է, որ դեր հեղափոխությունից առաջ Մարտիրոս Սարյանի անունը կապվեց օրիենտալիզմի հետ։ Մաքսիմիլյան Վալոշինի հայտնի հոդվածը կա, եթե չեմ սխալում 13 թվականին, բայց վստահ չեմ տարեթիվը, որտեղ նա շատ բացահայտ ձևով ուրեմն ողջունում է Մարտիրոս Սարյանի, գիտենք, որ այդ տարիներին էին 10-11, 13 թվականներին Մարտիրոս Սարյանի արևելյան շարքը, ուրեմն Եգիպտոսում, Պարսկաստանում, Ստամբուլում արված, ուրեմն, եւ այդ ժամանակ էր, որ Վալոշինը գրեց, որ այլևս վերջ օրիենտալիզմին, քանի որ եւ ես հարիթեմ ունեցել այդ մասին գրելու, նա օրիենտալիզմի վերջը ազդարարում էր բավական օրիենտալիստական ձևերով, համարելով, որ Սարյանը որպես արևելքի որդի կարողանում է արևելքը պատկերել այնպես, ինչպես նա ոչ մի տեղ, ինչպես ուրիշ ոչ մեկը չէր կարողացել, ուրեմն այսպիսով վերջանում է արևելքը։ Ռուս գրողներից ուրեմն Բելին նման մի բան ասում է, գրում է Հայաստանի մասին իր գրքում Մարտիրոս Սարյանի մասին, որտեղ ես մոտարապես մեջբերեմ նրա միտքը, հետևյալն է. Նա պատկերում է արևելքը ընդհանրապես, ոչ չկոնկրետանալով, և խոսքը արդեն խորհրդային տարիներին պատկերած Հայաստանի մասին է։ Ուրեմն ես կարծում եմ, որ Մարտիրոս Սարյանի այդ արևելյան ոճը, որը արդեն ընդդիմացում էր օրիենտալիզմին, ինչ որ կար նաև ավանգարդի շարժման մեջ, ես այդ հատվածը բաց թողեցի, որտեղ նրանք խոսում են կենտրոն, ծայրամաս, արևելք, արևմուտք, հետամնաց և լուսավորված կենտրոն, հետամնաց ծայրամաս լեզով, այսինքն նրանց գաղափարախոսության մեջ օրիենտալիզմ կար ակնհայտ։ Մարտիրոս Սարյանի և վաղ շրջանի և հատկապես 20-ական թվականների այդ շարքը, Հայաստան 23-24 թվականներին մի քանի նկարները, որոնք ես հիմա մանրամասնությունների մեջ չեմ մտնի, դա շատ երկար կտևի, ոճի արմատական փոփոխություն է տեղի ունենում։ Տեղի ունենում, ուրեմն, արևելյան այդ ոճի հարթ բաներից, մոդեռնիստական բանից, դեպի մի ոճ, որը նախկինում բոլորովին բնորոշ չէ Սարյանին, պերսպեկտիվի վերադարձը։ Ես առիթ եմ ունեցել խոսելու Չարենցի, ես իմանուշ Հայաստանի բանաստեղծության մասին, որ պես առաջին հայրենիքի պատկերի ստեղծումը սուբյեկտ-օբյեկտ ուրեմն հարաբերությամբ եւ բաժանմամբ, նույն անում է Սարյանը իր այս շարքում, եւ այս ոճական փոփոխությունները, որոնք բոլորովին չէին տեղավորվում ոչ Մարտիրոս Սարյանի նախընթաց կենսագրության մեջ, ոչ էլ մոդեռնիստական շարժման ընթացքի մեջ, իմ կարծիքով դարձյալ դիմադրության հստակ նշաններ են, ստեղծելու մի արվեստ, որը տեղական է, տեղային է և չի կրկնում և չի նմանակում և ոչ էլ պարզապես մերժում է այն, ինչ կատարվում էր կենտրոնում։ Ես հարցս այսպիսին, մի կողմից Վագների Գեզանկունստվերքը, որ ըստ իս շարունակում է գործել իր ամենատարբեր դրսևորումներով, սկսած առանձին նախագծեր իրականացնելուց մինչև ամբողջական պրակտիկաներ, գործնեություններ ծնել մեր իրականության մեջ, արվեստի պրակտիկաներ և արվեստի մատուցման պրակտիկաներ, մյուս կողմից այս վերաբերմունքը այսօր Վագների արվեստը ընկալելու ու ընդունելու դժվարությունների հետ կապված, այս հակասության մասին դու ինչ-որ տեսակետ ունես։ Մինչև հիմա էլ ես գիտեմ, որ ֆաշիստական բաներ ունեցող մարդիկ, շարժումները և այլն Վագների երաժշտությունը սիրով օգտագործում են իրենց բաների ժամանակ, այդ միջոցառումների և այլնի ժամանակ, այսինքն առայժմ կարող ենք ասել, որ Վագների երաժշտությունը և դրա ճակատագիրը անդառնալի կերպով կապված է տապալման հետ, որը տեղի ունեցավ ուրեմն այս վարչակարգերում, այդ թվում խորհրդային միությունում, և գուցե պատճառներից մեկը դա է, իսկ մյուսը այն, ինչի մասին ես խոսեցի, որ արդեն 20-րդ դարի սկզբում արվեստի ամբողջական գործի գաղափարը կազմականդվեց այնպիսի ուրեմն նախաձեռնությունների մեջ, ինչպես ռուսական բալետը,
ինչպես Stravinsky-ի երաժշտությունը, ինչպես Meyerhold-ի թատրոնը եւ այլն եւ այլն, այսինքն սա նույնպես չպետք է մոռանալ, որոնք նույնպես հեղափոխական էին իրենց ժամանակի համար եւ բոլորովին վագներական չէին։